խորհրդարան են անցնում եւ նման իրավիճակ է ենթադրենք, վատագույն սցենարն է, անցնում են Նարեկ Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան եւ ենթադրենք ով է լինելու այդ Նոյան տապանի առաջնորդը, ինչ որ Գագիկ Ծառուկյանը չի լինելու, ենթադրենք Թևան Անդրանիկ Թևանյան։ Ենթադրենք երեքով են։ Դուք կարծում եք, որ կարող է Անդրանիկ Թևանյանը դառնալ վարչապետի թեկնածուն, թե Նարեկը, ով Նարեկ Կարապետյանը, ով ասում է, որ ինքը վարչապետի թեկնածուն չի, ինքը անգամ չի հանդգնում ասել, որ ինքը վարչապետի թեկնածու է, հասկանում եք։ Դե ակնհայտ է, թե ով է լինելու այդ վարչապետի Հայաստանը այդ տարբերակները հիմա չի ուզում դիտարկել կամ որովհետև ձեռնտու չէ, որովհետև որ ասի, որ այո, մեր հորեղբայրը չի կարող լինել, ոչ մի դեպքում չի կարող լինել թեկնածու, հասկանում եք, նա հնարավորություն էլ չունի իր, օրինակ, Կիպրոսի քաղաքացիությունից հրաժարվելու, նա իրավունք չունի հրաժարվելու։ Ուզում ասել, այս հարցը դնենք մի կողմ, սա արդեն լուծված հարց է։ Նարեկն է Կարապետյան եւ այլ ընտրանք չկա նրան, Դե, ինչքան էլ նա ասի, ես ընդամենը կուրատոր եմ։ Հա, ինքը ասում է, որ ես համակարգող եմ, ես վարչապետի թեկնածու չեմ, ես վարչապետի Ինքն էլ է վախենում ասել, դու պատկերացնում եք Քոչարյանի դիմաց կանգնելու ասի, չէ, ես եմ վարչապետի թեկնածուն։ Ակնհայտ է ով է լինելու վարչապետի թեկնածուն ախր։